Մեզ հարցնում էին, թե ինչն է մեր գաղափարական հիմքը, տարբերությունը այլ մեր ընդդիմադիր գործընկերներից, ովքեր տասնամյակների, հարյուրամյակների քաղաքական փորձ ունեն։ Առաջինը կուզենամ ներկայացնեմ մեր մոտեցումը մեր հասարակությանը։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը աջ կենտրոնամետ ուժ է։ Հասարակական եւ սոցիալական զարգացման մեջ մենք պահպանողական մոտեցման կողմնակիցն ենք։ Մենք տեսնում ենք, որ պահպանողական մոտեցումը ընտանիքի ձևավորման մեջ, հասարակության ձևավորման մեջ օգնելու է մեզ ապահովել ծնելիության լավ մակարդակ։ Առանց պահպանողական մոտեցման, առանց սահմանափակման այնպիսի ընտանիքը թիրախավորող մոտեցումների մենք չենք կարողանա ունենալ լավ ծնելիություն։ Բոլոր հարցումների արդյունքում աշխարհում ամենամեծ ծնելիությունը ունեն պահպանողական եւ կրոնական հայացքներ ունեցող ընտանիքները։ Իսկ մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ մենք ազգ, պետություն ունեցող որպես ազգ ամենափոքրն ենք։ Եվ մենք չենք կարող մեզ թույլ տալ գաղափարական այնպիսի գաղափարախոսություն, որը կթիրախավորի ընտանիքի ինստիտուտը։ Այսպիսով մեր տեսլականն է պահպանողական մոտեցում հասարակությանը, ընտանիքի ինստիտուտին, տարբեր թե հեռուստատեսությամբ, թե գրքերով, որ ամեն օր թիրախավորում է այդ ինստիտուտը։ Ինչ վերաբերում է տնտեսությանը, տնտեսության մոտեցման մեջ մենք լիբերալ մոտեցման կողմնակիցն ենք, ազատ տնտեսության կողմնակիցն ենք մի տարբերությամբ։ Մենք կարծում ենք, մեր գործընկերներից մեկը ասեց, որ դուք ուզում եք աշխատանքի վերցնեք 300 000 մարդու, իսկ մենք ուզում ենք, որ իրենք աշխատեն, իրենք գնեն այդ կոմբայնը։ Մենք այո, տեսնում ենք, որ պետությունը պետք է աշխատանքի ապահովի 300 000 մարդու։ Մեր մոտեցման եւ քաղաքացիական պայմանագրի մոտեցման տարբերությունը նրանում է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դաշտ է սարքում, տեսնում է, որ լավ դաշտ սարքի եւ կլինեն ներդրումներ։ Մեր մոտեցումը, քանի որ պրակտիկ տեսնում ենք, որ այդպես չի աշխատում, մենք չունենք մեծ շուկա, մենք չունենք լոգիստիկ հնարավորություններ, դա պետական ակտիվ մասնակցությունն է ընկերությունների հիմնման մեջ, այսպես կոչված big push։ Ինչ է big push-ը։ Այսինքն աղքատ երկրներում, եթե մենք ցանկանում ենք ունենալ տնտեսական աճ, պետք է պետությունը այդ ռեգիոններում մասնակցի իր կողմից, որպեսզի ստեղծվեն նոր ընկերություններ, բերելով ներդրումներ, ապահովելով ներդրումների համար բյուրոկրատական հեշտ պայմաններ, ոչ թե մի գործարանի համար 40 թույլտվություն, ապահովել ներդրողների շահերի պաշտպանությունը եւ աջակցել, որպեսզի կայանա տնտեսական միավորը այդ ռեգիոնում։ Big push տնտեսական ակտիվության համար։ Դա այլընտրանք չունի Հայաստանում եւ տնտեսական մեր մոտեցումը այսպիսին է՝ լիբերալ տնտեսական մոդել եւ պահպանողական հասարակական մոտեցում։